Առաջին հայացքից թվում է, թե մեր շրջապատող աշխարհը շատ հասարակ է տեղաբաշխված։ Սակայն երբ սկսում ենք խորանալ դրա մեջ եւ փորձում ենք վերելուծել ամեն ինչ բանականությամբ, ստացվում է, որ առաջ են գալիս դժվարություններ։ Ձեր գիտակցությունը կարող է վերելուծել միայն այն, ինչ որ կուտակվել է կյանքի ընթացքում, բայց ահա էքստրասենսների մոտ ամեն ինչ այլ կերպ է։ Գիտեք, էքստրասենսերի նախագիծը եւ համոզվեք ինքներդ։ Բարի գալուստ։ Մենք շարունակում ենք գիտության կողմից դեռևս չբացահայտված գերբնական ուժերին տիրապետող մարդկանց ամենածավալուն փորձությունները։ Հայաստանում չկա այնպիսի մի գյուղ կամ քաղաք, որտեղ չլինեն բազմաթիվ իրենց էքստրասենս համարող մարդիկ, բայց նրանցից միայն մի քանի տասնյակներն էին, որ չվախենալով եւ վստահելով իրենց մեջ առկա մեծ ուժի գոյությանը, եկան եւ իրենց մասնակցությունն ունեցան մեր նախագծում։ Նրանք, ովքեր չվախեցան հազարավոր հետաքրքրասեր աչքերից, հազարավոր քննադատություններից, նրանք, ովքեր չթաքցնելով իրենց մեջ առկա մեծ շնորը, այն ի ցույց դրեցին բոլորին եւ ապացուցեցին, որ հրաշքներ լինում են։ Նրանցից ընտրված 8 լավագույններից այսօր մնացել են միայն 5-ը։ Ահա նրանք։ Ուշադիր նայեք նրանց։ Այսօր այս 5 էքստրասենսների յուրաքանչյուրը պետք է անի ամեն ինչ, հնարավոր ու անհնարին ամեն բան, որպեսզի դուրս չմնա նախագծի հետագա պայքարից։ Ինչ գաղտնիք է թաքցված այս նամակում։ Ամբողջությամբ սեր։ Ինչը ստիպեց Իրինային կյանքից հեռանալ։ Դրա տառապանքները ես տեսա։ Նրա սերը այնքան հզոր է լինում, ի վրա ահավոր ազդեցա, դրա համար ես չկարողացա ինձ պահել։ Այս միմյանցից տարբեր մարդկանց այսօր այստեղ, այս սրահում միավորել է ընդամենը մի բան։ Տանիք, որ երես շահկաված են։ 5 մասնակից և 1 գաղտնիք բոլորի համար։ Ինչ են նրանք թաքցնում էքստրասենսներից։ Մայրական կանացի կորուստ։ Եվ այսպիսով 5 լավագույն էքստրասենսները սպասում են այսօրվա առաջին փորձությանը։ Ամենադժվար թեստերը, ամենահետաքրքիր փորձությունները եւ ամենաանհավանական իրավիճակներն ենք առաջարկում այսօր ձեզ։ Մնացեք մեզ հետ եւ համոզվեք դրանում ինքներդ։ Հետևեք։ Այսօրվա առաջին փորձության ընթացքում մեր էքստրասենսները կփորձեն զգալ 15 տարվա վաղեմություն ունեցող այս նամակների պատմությունը։ Այս փորձության համար ընտրեցինք 2 տարբեր նամակներ։ Նրանցից մեկը ձեռագիր է, քիչ վատ ընթերմելի, մյուսը տպագիր է, բավականին դյուրին ընթերցվող։ Սակայն 2 նամակների հեղինակն էլ նույն մարդն է՝ Իրինան։ Նամակներն էլ հասցեագրված են միևնույն մարդուն՝ Արթուրին։ 2 նամակներն էլ ամբողջովին պարուրված են հեղինակի էներգիայով։ Կապ չունի, ձեռագիր է այն, թե տպագիր։ Ասում են, որ էքստրասենսները իրենց հատուկ երրորդ աչքի օգնությամբ կարող են ոչ միայն զգալ նամակի հեղինակի էներգիան, այլ նաև հստակ տեսնել նամակում պատկերված տառերն ու թվերը, նրանց ձևն ու դասավորվածությունը։ Տպագրված նամակի ներկայությունն էլ այս փորձության ընթացքում հենց այդ միտքն էր հետապնդում։ Առաջին նամակում Իրինան նկարագրում է այն մեծ սերը, որը զգացել է Արթուրի հանդեպ։ Я живу твоими словами, твоей улыбкой, всегда радующей меня. Я очень благодарна тебе за то, что ты есть. Երկրորդում մեղադրում նրան իրեն լքելու համար։ Я взрослая девушка и прекрасно понимаю, что найдена замена. Но если ты решил там остаться, жениться или хуже, то этого я тебе не прощу. Я вообще не понимаю, как человек может себя так вести. Освободи меня от плохих мыслей, дай мне новых сил. Я хочу жить, а не существовать. Как ты не понимаешь, что я тебя люблю? Էքստրասենսներից պահանջվում է զգալ աշխարհում երբևիցե գոյություն ունեցող էներգիաներից ամենաուժեղը՝ սիրո էներգիայի առկայությունը այս նամակներում, որոնք երկուսն էլ այս մեծ ծրարի մեջ ենք դրել։ Որպեսզի էքստրասենսներն ավելի հստակ զգան նամակների էներգիան, ծրարում էինք դրել նաև նամակների հեղինակ Իրինայի լուսանկարը։ Տեսնենք, թե ինչպես կկարդան նամակների բովանդակությունը էքստրասենսները համարյա թե կույրի կարգավիճակում։ Կհաջողվի նրանց զգալ Իրինայի այն էմոցիաները, որոնք առկա են եղել նամակը շարադրելու ժամանակ։ Առաջինը, ով կփորձի դա անել, Ռուբենն է։ Այն, որ նամակը նոր չէ, Ռուբենը զգաց միանգամից։ Խորություն ունի։
Քաշում է ինքը ներքև ու ձախ կողմ։ Հին նամակա։ Ռուբենին հաջողվեց գալ ոչ միայն նամակների վաղեմությունը, այլ նաև նկարագրել երկու նամակներն էլ միանգամից։ Թեման կապ ունի սիրո հետ զգացմունքների, գերակշռում ավարտագույնը, հիմքը տխրությունն է, անհանգստության պատճառով է գրված նամակը, կամ էլ զուտ որ պարզ արդեն, եթե ես զգացի ավարտագույնը ու սիրո նամակը, հենց ինքը արդեն սրտի թրթիր։ Հազարամյակներ շարունակ մարդիկ ծնվել են, ապրել, սիրել և մահացել, բայց բոլորի համար էլ սերը հանելուկ է մնացել, քանի որ ոչ մեկի սերը մյուսի սիրուն նման չի եղել։ Ոմանք իրենց սերն արտահայտել են նկարներով, ոմանք բանաստեղծությամբ և պոեմներով, սակայն շատ շատերը իրենց սիրո մասին նախընտրել են խոսել միայն նամակներով։ Իրինան վերջիններից թվին է պատկանել։ Նախքան բուն փորձությանն անցնելը, Սոսեն նախընտրեց նամակը դնել սրտին։ Սիրտս անթադ քաշում նամակը, սիրո թեմայ է, ամբողջությամբ սեր է բացատրվում այս նամակում, ամբողջությամբ սեր։ Այս պահին ես ամբողջությամբ զգում եմ, այդ սիրո, այդ գագաթնակետը ես զգում եմ։ Նամակում առկա հսկայական սիրո էներգիան Սոսեին հաջողվեց զգալ միանգամից, բայց թե ով էր նամակի հեղինակը և թե ինչ սեր էր այնտեղ փափագած, Սոսեն այդ հարցում մի փոքր թերացավ։ Ոնց որ մայրը իր երեխային նամակ գրի, տղան ծառայելուց լինի, մայրը այդ սիրո հողի վրա, այդ կարոտի վրա մի քիչ հայկական ինչ-որ բան չեմ տեսնում, բայց հարազատ բան եմ տեսնում նամակի մեջ, մի քիչ օտարություն եմ տեսնում նամակի մեջ։ Եթե հաշվի առնենք այն փաստը, որ նամակը պատկանում է օտարերկրացու գրչին, ապա կարելի է ասել, որ Սոսեն դիպավ նշանակետին։ Սիրո կարոտը սրտին 3 տարի անց Իրինան մահացավ, սակայն մահվան պատճառը այդպես էլ անհայտ մնաց Արթուրի համար։ Այստեղ կա հոգի, աչքերի մեջ ունի խապուստի գույն, կանաչ կամ կապույտ գույնը։ Երբեք չես իմանա, թե ինչերի են ընդունակ էքստրասենսները և թե որ փորձության ընթացքում ինչպես կդրսևորեն իրենց։ Բայց ահա ինչի ականատեսը կլինենք հիմա մենք բոլորս միասին, զարմացրեց ողջ նկարահանող խմբին։ Խոսիր, արմեմ խոսքը քեզ մեն, որ դու կանգնացես այստեղ իմ դիմաց։ Միթե Գագիկին հաջողվեց զրույցի բռնվել հանգուցյալ Իրինայի հոգու հետ, Գագիկի մասնակցությամբ այս փորձությունը վախեցրեց բոլորիս։ Փորձությանը ներկա գտնվողներս շունչներս պահած հետևում էինք ողջ ընթացքին։ Կարո՞ր այս նկարը մահացածի նկարա, որտեղ իմ դիմաց կանգնում մահացածի հոգի աղջիկ անձնավորությունը։ Միակ բանը, որ խնդրեցինք Գագիկին, իր ստեղծած ծեսը շուտապույտ ավարտելն էր և Իրինայի հոգուն հանգիստ թողնելը։ Կամ գնա, կամ մի տանջի ինձի։ Գագիկին առաջին անգամը չէ, որ հաջողվում է երկխոսության մեջ մտնել հանդերձյալ աշխարհի բնակիչների հետ։ Ուստի խնդրեցինք նրան այլևս նրանց չանհանգստացնել, համենայն դեպս մեր նախագծի շրջանակներում։ Զգալ սիրահարված կնոջ երբեմնի թողած էներգիան, բոլորից լավ կարող էր զգալ միայն սիրահարված կինը։ Ձերուս լավ բան չկա, երբ որ սիրում ես, հաց ուտելուց անգամ դու քո դիմաց տեսնում ես նրան, նա է գալի քո աչքի առջև, երբ որ տխրում ես, նորից ես նրան հիշում անկախ քեզանից, նա քեզ հույս է տալիս, եթե կողքից անգամ այդ մարդուն փնովեն, միևնույնն է, դու նրա մեջ ամենալավ բաներն ես գտնում։ Նման տողեր արտասանելով տպավորությունն այնպիսին էր, որ կարծես թե Անին հստակ կարդում է նամակում գրվածը։ Ты ведь всегда со мной, всегда рядом. Я ведь чувствую и твой взгляд, всегда прямой, добрый, всегда такой родной и близкий мне. Ощущаю всю ту теплоту, которую ты даришь мне.
Իսկ այն հարցին, թե ինչը ստիպեց նրան հենց առաջին իսկ վարգյանից խոսել միայն սիրո թեմայից, Անին պատասխանեց այսպես. Ուրեմն այսօր առավոտյան, ես որ տանից դուրս եկա, անկախ ինձանից ամբողջ ճանապարհին, տեսակ երգում էի ու ուզում էի նույնիսկ պարել. Ինձ հետ նման բան միշտ կատարվել է այն դեպքում, երբ որ ես եղել եմ թունդ սիրահարված. Ես հիմա էլ եմ սիրահարված. Ես առանց սիրո չեմ կարող, սիրում եմ կյանքը, բնությունը, արևը, սիրում եմ կոնկրետ մեկ հոգու, դա փաստա, իմ մեջ, պարտադիր չի, որ նա իմանա, զգացմունքների հորդ եմ զգում այստեղ. Եթե սկսեցի խոսել սիրուց, ուրեմն նամակի մեջ կան լիքը զգացմունքներ, լիքը։ Իսկ ինչ է սերը։ Սերը դա գերբնական ամենամեծ ուժն է։ Ավելի շատ երկնային ինչ-որ զգացմունք, որը բացատրել չի լինի։ Այդ զգացմունքը, որը կոչվում է սեր, ամենամեծ շարժիչ ուժն է այս կյանքում։ Ասում են, որ յուրաքանչյուր մարդ յուրովի է զգում այդ զգացմունքը, և որ տղամարդու ու կնոջ սերերը նման չեն միմյանց։ Ես կշարունակեմ։ Ես այստեղ ուղղակի սեր եմ տեսնում։ Իսկ այսքան նուրբ միայն երևի թե կին արմատը սիրի, տղամարդն էլ է հետաքրքիր այդ առումով, նու իրա մոտ էլ կան զգացմունքներ, մի գուցե ունենա ինչ-որ ավելի նուրբ լարեր սերը արտահայտելու, բայց նա այս աստիճան չի կարող, կինն ավելի ռոմանտիկ արինում։ Ես համաձայն եմ Անիի հետ, որ տղամարդն ավելի զուսպ է սիրում, քան կինը, սակայն այս փորձության վերջին մասնակից Ռաֆայելը այդքան էլ համամիտ չէ այդ կարծիքին։ Դրա տառապանքները ես որ տեսա։ Չնայած այն բանին, որ սիրո մասին կարծես թե ամեն ինչ վաղուց հայտնի է, յուրաքանչյուր անգամ մենք հայտնվելով սիրո աշխարհում, նորից ու նորից մեզ համար հայտնաբերում ենք սերը, որ ամեն անգամ անկրկնելի է և եզակի։ Նամակում ամփոփված այս մեծ պատմությունը, որը կփորձեն զգալ և մեկնաբանել էքստրասենսները, սկսվեց ծովափնյա փոքրիկ մի քաղաքում։ Այդ զգում եմ այդ ֆերմությունը, որ գալիս է հույսից, դա մի կին է, որը ոչ հայ է, ոչ վրացուհի, ոչ էլ ֆրանսուհի, սա հույսային մի սլավոնական սերի ներկայացուցիչ։ Իրինան բուլղարուհի էր, սակայն ապրում էր Լենինգրադում, այժմյան Սանկտ Պետերբուրգում։ Արթուրի հետ ծանոթացել և գեղեցիկ սիրո պատմություններ ապրել Սև ծովի ափին։ Այս ամենին լուրջ երանգ չտալով, Արթուրը վերադառնալով հայրենիք, մոռացել էր Իրինային, ինչպես շատ հաճախ պատահում է նմանատիպ սիրային պատմությունների ժամանակ։ Հայ տղա, սլավոնացի աղջիկ։ 20-ամյա Արթուրը չէր կարող պատկերացնել, թե ինչ հետևանքներ կարող էր ունենալ նրա այս փոքրիկ սիրային արկածը Իրինայի կյանքում։ Գեղեցիկ սիրային մի պատմություն, որը զետեղված է 15 տարվա վաղեմությամբ, Իրինայի այս նամակում։ Սա շատ շուտվա գրված նամակ է։ Դե ինչ, Ռաֆայելի մասնակցությամբ փորձությունն արդեն մեկնարկած է, սպասենք արդյունքներին։ Այստեղ պատկերված է մի բացառություն, որը դրա դեմը կանգնել հնարավոր չէ, քանի որ սա մի գրություն է, մի անձնավորություն, իր տառապանքներն է գրվում։ Գրված է իր ամբողջ հոգով, որը պատրաստ է ամեն ինչ անելու, պատրաստ է բոլոր տեսակի զոհաբերությունների և նյութական և թեկուզ միջև կյանքի գնով, բայց հասնել իր նպատակին։ Դա սերն է, այդ սերի էներգիան, դա սպիտակ և ռոզվագույն էներգիա է,
որ ես դա հիմա տեսնում եմ, դա սերն է։ Իսկ տղամարդու սերը սպիտակ և կապտավուն է։ Այդ սեր, սպիտակ կապտավուն սերը չեմ տեսնում այդ երկուսի միացության մեջ, բայց ցավոք այդ տվյալ անձնավորությունը տղամարդը ներժում է տվել։ Մեծ տառապանքներ է ստացել այդ գինը, ասել են Աշճյանի, որը մինչև անգամ ուզեցել է իրան վնասել։ Քանի անգամ է Իրինան սպառնացել Արթուրին, որ վերջ կտա սեփական կյանքին ինքնասպան լինելով։ Բայց իր մոտիկները, մտերիմները, նկատելով նրա տանջանքը, կանխել են դա։ Նա ամուսնանում է մեկ այլ մարդու հետ։ Արթուրին ետ բերելու փորձերը ձախողած Իրինան ամուսնանում է մեկ այլ տղամարդու հետ։ Նրա սերը այնքան հզոր է լինում, որ ինքը իրա որդու անունը տնում դնում է այդ մարդու անունը։ Իր ամուսնուն Իրինան այդպես էլ երեխա չի պարգևում։ Երկու տարի անց նա մահանում է ամուսնուն թողնելով բազմաթիվ նամակներ, որոնք հասցեագրված էին Արթուրին, այն նամակները, որոնք գրել և խնամքով թաքցրել էր բոլորից։ Дорогой Артик, солнышко моей жизни, любовь моя вечная, твоя Ира. Վրա ահավոր ազդեցա, դրա համար ես չկարողացա ինձ պահել, հետև այսպես միրաժի պես ոնց որ ես տեսնում եմ այդ բոլոր ինչ-որ ներկայացրեցի։ Մի խոսքով այս աղջիկը սլավոնացի է։ Եվ ինքը ստե գրվում է իր սիրո մասին, որը չի ազնում իր սիրած մարդուն։ Յուրաքանչյուրը մեր մասնագիտներից կարող է դուրս մնալ նախագծից, բայց ամենադժվար փորձությունը դեռ առջևում է։ Դուք արդեն կասկածներ ունեք այդ մեկի վերաբերյալ, թե ով կլինի նա, բայց միշտ ապեք, ամենադժվար փորձությունը դեռ առջևում է։ Այս միմյանցից տարբեր մարդկանց այսօր այստեղ, այս սրահում միավորել է ընդամենը մի բան։ Տանիք, որ իրարից շահկաված են։ 5 մասնակից և 1 գաղտնիք բոլորի համար։ Ինչ են նրանք թաքցնում էքստրասենսներից։ Մայրական կանացի կորուստ։ Էքստրասենսների համար մենք հատուկ ենք ընտրում այնպիսի փորձություններ, որը չեն կարող հաղթահարել սովորական, հասարակ մարդիկ։ Այն, ինչ սպասվում է նրանց հետագայում, գաղտնիք է նրանց համար։ Էքստրասենսները իրենց սպասվող առաջադրանքի մասին իմանում են փորձությունից վայրկյաններ առաջ, նկարահանման վայրում, մինչ ռեժիսորը կարտասանի ռեկ բան։ Ուշադիր նայեք այս մարդկանց, դժվար թե մի բան հասկանաք միայն նայելով, սակայն եթե նրանց հարցեր տաս, միանգամից կկարողանաս վերագտնել ճշմարտությունը։ Ուստի մենք խնդրեցինք նրանց ոչինչ չխոսել։ Փորձության ընթացքում այս մարդիկ պետք է լռեն, իսկ էքստրասենսները չեն լսի ոչ մի բառ։ Առաջինը փորձությունը կսկսի Գագիկ։ Միմյանցից տարբեր մարդկանց այս սրահում միավորել է մեկ բան։ Ընտանիքը, որ իրարից շահկաված են,
կամոտ բարեկամներն իրար հետ հարազատներ։ Գագիկի ասացի մեջ իհարկե տրամաբանական կապ կա։ Ուշադիր նայելով այստեղ հավաքվածներին, առաջին տպավորությունը հենց այդպիսինն էլ կլինի։ Բացառությամբ այս երկու երեխաների, որոնք հարազատ եղբայրներ են, մյուսները չունեն ոչ մի բարեկամական կապ։ Իրականում այս մարդկանց այստեղ հավաքվելու պատճառը այլ է։ Նրանցից յուրաքանչյուրը կյանքի որոշակի հատվածում կորցրել է ծնողներից մեկին։ Մեկը հոր է, մյուսը մոր է, երրորդը երկուսին էլ միանգամից։ Սա երբևիցե ամենաբարդ փորձություններից մեկն է, որը կարող ենք առաջարկել մեր էքստրասենսներին։ Խնդրի բարդության նպատակը կայանում է հենց դրանում։ Մենք հատուկ ենք ընտրում բարդ փորձություններ, որպեսզի ավելի ճիշտ կողմնորոշվենք մեր էքստրասենսների հարցում։ Բոլորին ոտքի կանգնեցնելուց հետո, որ խնդրեմ կկանգնեք։ Ուշադրություն, պրեմիերա, առաջին անգամ մեր եթերում։ Փակեք աչքերը։ Մշտապես բոլորի աչքերը զննող, աչքերի հատակը ուսումնասիրող Ռաֆայելը այս փորձության ընթացքում զարմացրեց բոլորիս, ստիպելով մասնակիցներին փակել աչքերը։ Տեսնենք, թե ինչ կստացվի Ռաֆայելի նման տեսակ մոտեցումից։ Բացեք աչքերը, շնորհակալություն, նստեք։ Ուրեմն, այս անձնավորությունները, որ տարբեր տարիքի են, իրանք անկախ դա եղել է անկախ իրանց կամքից, իրանք ունեն մեկը հայր կամ մեկը մայր, որը իրենք այդ երկրորդ փաղաքշանքից իրանք զրկվել են։ Հիմնականը ես այդ դաշտերը տեսա և դրա համար առանձին, երբ որ ես նայում էի մեկին առանձին և հետո ընդհանուր, տեսա այդ ընդհանուր հասկացողությունը։ Ուրեմն, առաջի երեխան հայրը չկա, երկրորդը մայրը, ոնց որ, հայրը, մայրը, մայրը։ Էքստրասենսները համոզված են, որ եթե մարդը դեռևս փոքրուց ունեցել է ծնողներ և շրջապատված է եղել հարազատներով ու սիրելի մարդկանցով, ապա նրա աուրան լիարժեք է, բայց նա կարող է յուրաքանչյուր պահի զրկվել ծնողից, իսկ ինչ է կատարվում այն մարդու հետ, ով ինչ-ինչ պատճառներով զրկվում է այն մարդու սիրուց, ով իրեն կյանք է պարգևել։ Ինչ հետևանք է թողնում այդ կորուստը մարդու կյանքի վրա։ Զգայական պլանում մեր մտքի մեջ, իսկ միտքը հենց էներգիան է, մեր ենթագիտակցության մեջ և մեր աուրայի մեջ այն նստած է և երբեք չի կորում։ Նա նստած է մեր մտքի մեջ և ոչ մի ձև չի կարող փոփոխվել։ Դա տիեզերքի ամենաանփոփոխ օրենքն է։ Հետևաբար էքստրասենսը մտքի հետ մտնելով կապի մեջ փնտրում և գտնում է այն ինֆորմացիան, որն այսօր խնամքով թաքցրել ենք էքստրասենսներից։ Սոսեի փորձությունն ավելի շատ մենախոսության էր նման։ Սրտի հետ կապված, ինչ կարող է, համախմբել իրար, սիրտ, բոլորի հետ սիրտ, ոնց որ բոլորի հետ մի դժբախտություն կատարվել է։ Սրտի հարված։ Հարցերի և սեփական հարցերին պատասխանելով, Սոսեին հաջողվեց հասնել խնդրի հանգուցալուծմանը։ Ինչ որ զգում եմ, ոնց որ բոլորը նույն ճակատագրի արժանացած լինեն, չգիտեմ, մանկատուն եմ տեսնում, ոնց որ բոլորը այդ քայլերով անցել են, այդպիսի զգացողություն եմ ունենում, սիրտ, կորուստ։ Ծնողը զուրկ բոլորի ինչ-որ տարիքում իրանց սիրելի ծնողներից զրկված լինեն։
Դժվար է ասել այստեղ բանականությունը գործեց թե ինտուիցիան։ Միգուցե երկուսն էլ միասին, բայց դա կարևոր չէ։ Կարևորն այն է, որ Սոսեին հաջողվեց հաղթահարելով փորձությունը ապահովել իր տեղը էքստրասենսներ նախագծի հետագա պայքարում։ Տեսնենք թե Անին ինչ կանի իր այդ տեղն ապահովելու համար։ Կարողանում կողմնորոշվել։ Նման դեպքերում ավելին չենք սպասում։ Գովեստի խոսքեր էլ չենք շռայլում։ Ուշադրություն դարձրեք, թե ինչպես է Ռուբենը հերթով ստուգում բոլորի 7 չակրաները։ Տեսնենք, թե նման կերպ հարցին մոտենալով, ինչ եզրակացության կգա Ռուբենը։ Ինչ կորուստ, ինչ կապ ուներ կորուստ ընդհանուր որեկա։ Աչո ձախ կորուստ։ Ծնողների հետ կապած կորուստ, հա ծնկներ։ Դե ինչ, վերջացավ հերթական շաբաթը, բնականաբար վերջացան նաև այսօրվա համար նախատեսված բոլոր փորձությունները։ Ես դեռ չգիտեմ, թե ով է այն մասնակիցը, ում համար էքստրասենսներ նախագիծը այլևս կդառնա միայն հիշողություն։ Եվ ձեզ հետ միասին շունչս պահած կհետևեմ ժյուրիի որոշմանը։ Մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստատիտող, ասեմ, որ եկավ հերթական օր փաթորը, որտեղ պետք է քննարկվի, թե ով պետք է թողնի նախագիծը, որ էքստրասենսը պետք է թողնի նախագիծը։ Ես կարծում եմ շատ մեծ պայքար է գնում երկու էքստրասենսների միջև, Աննի և Գագիկի։ Հիմա ես սիրով կլսեմ իմ կոլեգաների կարծիքը։ Առաջարկում նախ եւ առաջ վերլուծել բոլոր 5 մասնակիցներին, կարծում դեռևս դրանք լիարժեք էքստրասենսներ չեն, Զինայդա, և ամփոփել ընդհանուր արդյունքը արդեն երկու մասնակիցների միջև, եթե գտնենք, որ այդպես է։ Միանշանակ այսօր պրոյեկտից դուրս է գալիս մեր հարգարժան Գագիկը։ Ես համամիտ եմ այս կարծիքի հետ, որովհետև այն, ինչ որ ցուցաբերեց Գագիկը, բավական տարօրինակ եւ նույնիսկ վտանգավոր եմ համարում, քանի որ հոգի կանչել եւ այդպիսի մասսայական ձևով, որ ռոպեական հոգի կանչել, սա միամտություն է եւ կարծում եմ շատ մոտ կեղծիքին։ Դե ինչ, նման տխուր նոտայով էլ ավարտենք այսօրվա մեր հաղորդումը։ Ինչ արած, ժյուրիի վերջնական որոշումը անբեկանելի է եւ քննարկման ենթակա չէ։ Շնորհակալություն եմ ես հայտնում Armenia TV-ից, որ մասնակցեցի այս հաղորդաշարին եւ շատ գոհ եմ։ Բարքի պատճառներով, որով կան ես հիվանդությունս ինձ հաղթահարել, ես չեմ կարող շարունակեմ արդեն, դա ինձ պետք է բուժման բուժում։ Ու եթե այստեղ հաղթանակը արդեն կտրվի որևէ մեկին, բայց իմ կարծիքով, եթե չգնա, այս հաղթանակը լինելով Ռուբիկին և Ռաֆիկին։ Ասում են, որ ոչ բոլոր մարդիկ են օժտված ինտուիցիայով, այն հատուկ է միայն ընտրյալները, և մինչև օրս շատերն այդպես էլ կարծում են։ Մյուսներն թակարդ են, համոզված են, որ ցանկացած մարդ է օժտված ինտուիցիայով, սակայն իրականում մեզանից յուրաքանչյուրն էլ մի անգամ չի, որ օգտվել է ձերդ պայծառափայլություն ինտուիցիայից։ Պարզապես չի մտածել, թե ում հետ գործ է։ Հանդիպենք։